Մարտիրոսյան Նարեն եմ։ Ես սովորում եմ Արևելյան դպրոցի 6 տարեկաններից։ Ես հիմա կներկայացնեմ Ձեռնոց հեքիաթը։ Լինում է, չի լինում, մի պապ է լինում։ Այդ պապը իր ձեռնոցը կորցնում է և մի հատ մուկ է գալի։ Եվ ասում է. «Ինչ տաքուկ ձեռնոց է, ես էլ կապրեմ այս տաքուկ ձեռնոցի մեջ»։ Մտավ ձեռնոցի մեջ և ապրեց։ Եվ ցատկոտելով գորտը եկավ և ասաց. «Ո՞վ է ապրում այս ձեռնոցի մեջ»։ Մուկը ասաց. «Ես ճշտուստան մուկնիկն եմ, իսկ դու ո՞վ ես»։ «Ես կռկռան գորտն եմ»։ «Կարո՞ղ եմ գալ ես էլ միասին ապրենք»։ Մուկը ասաց. «Իհարկե կարող ես»։ Եվ միասին սկսեցին ապրել։ Եկավ արագավազ նապաստակը, ասաց և ասաց. «Ո՞վ է ապրում այս ձեռնոցի մեջ»։ «Ճշտստան մկնիկը, իսկ ես կռկռան գորտը, իսկ դու ո՞վ ես»։ «Ես արագավազ նապաստակն եմ»։ «Կարո՞ղ եմ գալ ես էլ ձեր հետ ապրել»։ Ասացին. «Այո, իհարկե չես կարող, կարող ես։ Արիր, միասին կապրենք և ավելի հավես կլինի»։ Եվ սկսեցին միասին ապրել։ Եկավ խորամանկ աղվեսը և ասաց. «Ո՞վ է ապրում այս ձեռնոցի մեջ»։ «Ճշտստան մկնիկը, կռկռան գորտը, արագավազ նապաստակը, իսկ դու ո՞վ ես»։ «Ես խորամանկ աղվեսն եմ»։ «Կարո՞ղ եմ գալ ես էլ ձեր հետ ապրել»։ «Այդպիսի շատ լավ կլինի»։ Եվ ասացին. «Այո, իհարկե կարող ես գալ»։ Եվ սկսեցին միասին ապրել։ Եկավ գորշ գայլը և ասաց. «Ո՞վ է ապրում այս ձեռնոցի մեջ»։ «Ճշտստան մկնիկը, կռկռան գորտը, աղվես քույրիկը, նապաստակ արագավազը, իսկ դու ո՞վ ես»։ «Ես գորշ գայլն եմ»։ «Կարո՞ղ եք ինձ էլ թողել»։ «Ախր էլ տեղ չկա, խնդրում եմ, ինձ էլ թողեք»։ «Լավ, արիր»։ Սկսեցին միասին ապրել։ Եվ եկավ արջը։ «Ո՞վ է ապրում այս ձեռնոցի մեջ»։ «Ճշտստան մկնիկը, կռկռան գորտը, գորշ գայլը, աղվես քույրիկը, արագավազ նապաստակը, իսկ դու ո՞վ ես»։ «Ես Ես արջուկն եմ»։ «Կարո՞ղ եք ինձ էլ թողել»։ Ասկամ։ «Ախր էլ տեղ չկա, ի՞նչ անենք»։ «Խնդրում եմ, ինձ էլ թողեք»։ «Էլ տեղ չկա, խնդրում եմ, շատ եմ խնդրում, ինձ էլ թողեք»։ «Լավ, արիր»։ Ձեռնոցը ուզում էր պատռվել, և ձեռնոցը պատռվեց, և բոլորը դրսում մնացին։ Պապիկը ման եկավ, ման եկավ և իր ձեռնոցը գտավ։ Հագավ և գնաց։ Այդ ժամանակ հեքիաթը ավարտվեց։ Հաջողություն, այսքանը։